Սելի բարգամներ, այժմ մի փոքր կխոսեմ հարստությունից։ Ընդհանրապես մենք հայերս հարստությունը ասոցացնում ենք տարբեր հարուստ մարդկանց հետ, հա, օրինակ Քրք Քրքորյանի հետ։ Ժամանակին ասում էին, հլը շատ հաց պանիր պետք է ուտես, որ Քրքորյանի պես հարուստ լինես։ Հիմա ասում են, Քրքորյանի պես հարուստ պետք է լինես, որ կարողանաս հաց առավելևս պանիր ուտես։ Ընդհանրապես ժողովուրդը ասում է, շատ դժվար է Հայաստանում միանգամից հարստանալ։ Նու կան տարբերակներ իհարկե, բայց ամենաճիշտ եւ անվտանգ տարբերակը դա մասնակցել, ով է ուզում դառնալ միլիոնատեր հեռուստաշոուին, մասնակցել եւ հաղթել իհարկե։ Այժմ դուք կտեսնեք մի հատված այդ հեռուստաշոուից, որը երբեք չեք տեսել ու դժվար էլ տեսնեք։ Հիմա կհասկանաք ինչու։ Եվ այսպես, ով է ուզում դառնալ միլիոնատեր հեռուստաշոուն, Ավետ Բարսեղյանի հետ դիմավորեք։ Բարի երեկո, եթերում է ով է ուզում դառնալ միլիոնատեր հեռուստաշոուն եւ ես նամարող Ավետ Բարսեղյանը, բարի երեկո։ Եվ մեր այսօրվա առաջին մասնակիցն է Վարդան Վարդանյանը ներքին մասիվից։ Բարի երեկո, Վարդան։ Արա գիտեն դուք պիտի դուրս գայս դուրս եք, հա՞։ Բա գիտեք մենակ դուք եք կարող ձեր շուլուխներ անենք, արա ծավը տանը, բամուր ջան, արա աղբեր ջան, գիտես շես սենց ասեմ, երեխիկս գժվում են կոմար, սենց ասեմ, դու իմ երեխիկի ամենաուժեղ ֆանատն ես, արա։ Վերջում մեր սիրուն ֆոտոգրաֆ ես տալի, տանը դնում երեխիկիս դեմ, արա ծավ։ Շատ լավ, Վարդան, քանի տարեկան են ձեր երեխաները։ Հիմի որ ճիշտ պատասխանեմ, յանի փող ես տալու, հա։ Ճիշտ ասած ոչ։ Դե որ չեմ ճիշտ պատասխանում, մեկը 35 տարեկան է, մյուսը 45, հա։ Վայ, ավո, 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 խալա ջան։ Դու ես ասա նունն ոնց ա նունն։ Մարդան, նախ ես Ավետ Բարսեղյանն եմ եւ ոչ թե Ավո Խալացյանը։ Լավ, դե ավ ջան, ցավը տալեմ, հիմա հանակ ենք անում, ասում խոսում ենք, ինչ ես դեղանում։ Դու էդ ասա նունն են, ոնց ա նունն են։ Վարդան, ես նուն էի, ամուսինը չեմ։ Արա ես ինչ ես ասում, արա բաժվել եք։ Վայ, հորը սրվեցի շատ բան ասի, արա մերս կգժվի, արա։ Լավ, նուն են, մորս ամենաուժեղ ֆանատն էր, արա։ Վայ, հորը ես մաստակից եմ։ Քանդելու այդ քնիկա։ Լավ, ես շատ ուրախ եմ ձեր մայրիկի համար, այնուամենայնիվ եկեք անդրադառնանք խաղին, Վարդան։ Հիմա կյանքա, ինչ եղել է, արա։ Շատ լավ, խաղանք։ Եվ այսպես, Վարդան, մենք խաղում ենք ով է ուզում դառնալ միլիոնատեր հեռուստաշոուն, լավ։ Եվ այսպես, ով է եկել այսօր այստեղ ձեզ երկրպագելու համար։ Ասեմ, ցավը տանեմ։ Մեր հայատին ամենասիրված, մեր այն ամենալավ ընկերը Google-ն, մենք իրան Google ենք ասում։ Բանն ապը։ Բարի ձեզ։ Աղբյուրս։ Էսով էս հողի վրա հաղթանակը տենք տոնելու, էս փողերը վեգալ ենք իշնելու ենք նարդոս, մատըտ որ բանտաժի վրա դնես։ Էդի արնենք, էդ բանտաժի վրա մի հատ հարմար մաշնա հավաքել տանք, էդի մեկ, երկրորդն էլ Վարդան, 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 շատ լավ, գուրգենս, բաղեցեք ձեր տեղը, եւ այսպես Վարդան, եկեք վերջնանք այս կատակաբանությանը եւ լրջորեն ասենք խաղին, լավ։ Եկեք վերջնանք այս կատակաբանությանը, ասես որ խոսում ես հորս արև գժվում եմ կոմար, արա, ոչ, լավ, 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 Վարդան, եւ այսպես մենք խաղում ենք ով է ուզում դառնալ միլիոնատեր հեռուստաշոուն եւ առաջին 500 դրամանոց հարցը։ Միրոպե, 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 կենտրոնանամ, գնաց։ Եվ այսպես Վարդան, ում աճյունն է անգջում մոշականում։ Ում արջուկն է հաճում ուրդ է։ Ես փորձեմ հարցը փոքրինչ այլ կերպ ձևակերպել, որպեսզի ձեզ հասկանալի լինի։ Այլի, որտեվ արջուկը հաճում էր, էլի, ինչի էլի։ Ով է թաղված մոշականում։
Aber den Zarzabat, dann muss ich an dem Tag, was er mit Bolori kommt, sie war. Wart an Kahunikan und du bist gelassen, Bolor Chorstar, wenn er eine Hütte hat, dann kannst du schon. Lauf, wie geht Kahan Kanon darauf? Lauf, du bist Kahan. Jetzt verstehe ich, wo du die Decke hast. Schatt auf, schatt auf. Weil es am Ende kommt, Bolor Tarbirak. Ja, ich bin Wartan. Um, ich bin an dem Tag, am Astotz. Böpuschkin. Nein, Schatz. Gelenin. Եվտե Ժուլ Վերն։ Արա Ժուլիենը լավնա, արա Ժուլիենը շատ լավնա։ Սենց ասեմ, Ժուլիենը մոշնի տարբերակա։ Բայց Մաշտոց դեն դե թե թե վերևում ասեմ ինչ էլ ես Մաշտոցի ստեղծագործական կյանքի լավ ծանոթ չեմ։ Էս է վերջինը կրած ոչ մի ֆիլմ չեմ տեսել։ Դրա համար որ փուշ չտանք սենց են կանում։ Կամ Ժուլիեն կամ Մաշտոց խփի։ Դարավ։ Որտան սա ձեր համար վիվարո չէ, սա ով է ուզում դառնալ միլիոնատեր հեռուստաշոուն է։ Եթե չեք կողնորոշվում, կարող եք օգտվել, դուք պետք է տակ գտամենը մեկ պատասխան, եթե չեք կողնորոշվում, կարող եք օգտվել ձեր օգնության հնարավորություններից, Վարդան, օրինակ 50-50, չգիտեմ։ Դե թողնի, պետք չի, բայց որ ասում ես ցավը տան, պրոբլեմ չկա։ 50-50։ Շատ լավ, Վարդան Վարդանյանը որոշեց օգտվել 50-50 տարբերակից։ Եվ այսպես մեր համակարգիչը կերաստնի երկու սխալ տարբերակները, այնուհետև կշարունակենք այն խաղը։ Ահա, համակարգիչը ճերածեց Բ Պուշկին եւ Դ Ժուլ Վերն տարբերակները։ Ո՞նց էր։ Ժուլենը դուրս թռավ։ Հրանգիր ջան, ես ի՞նչ ես անում, ցավը տանեմ, ավոջ ջան, սիրուն բաներ չես անում։ Արա ախպեր ջան, դու ինձ ոնց որ վատ տղա ես, ո՞նց կը Ժուլենը թռնի, այո, ցավը։ Վարդան, խաղը դեռ շարունակ, դա նշանակում խաղը շարունակվում է։ Դուք դեռ չեք պարտվել, դեռ երկու պատասխանել կա տարբերակ՝ Ա Մաշտոց եւ Գ Լենին։ Այստեղից կարող եք ընտրել ճիշտ պատասխանը։ Միրոպե, միրոպե, ուզում ես ասես ճիշտ պատասխանը այդ երկուսից մեկը։ Այո, այո։ Արա, ո՞րը սրբի, ես էսի ճեշուցուն, արա։ Արա 50-50 ես համի պատի վեկալ, արա։ Լավ, Վարդան, ամեն դեպքում խաղը շարունակվում է։ Շարունակենք աղբյուրը։ Վարդան, դուք չեք պարտվել։ Եթե չեք կողնորոշվում, չնայած հարցը շատ պարզ է, ես պարզապես զարմանում եմ ձեր վրա։ Կարող եք օգտվել մյուս օգնության հնարավորությունից։ Որնա։ Դալիճի օգնությունը։ Այդի վատը չի։ Դալիճի օգնությունը։ Օգնվում ենք դալիճի օգնությունից։ Շատ լավ։ Այսպես Վարդան Վարդանյանը որոշեց օգտվել դալիճի օգնության հնարավորությունից։ Արգելի դալիճ, արգելի հանդիսատես, վերցրեք վահանակները եւ քվյարկեք։ Իսկ մենք կարող ենք դեպի հարցի շուրջում մաճունն է հնչում մշականում Մաշտոց եւ Գ Լենին։ Ահա, դալիճը քվյարկեց եւ 99% կարծում է, որ դա Մաշտոցն է Վարդան։ Եվ միայն 1% մտածում է, որ դա Ժուլ Վերնն է։ Սպարզապես հետաքրքիր է, թե ով է այս 1%-ը։ Ես եմ ախպեր։ Արա վարժան, բոբշո մի մացի ստեղ ով կա չկա, սաղ ես դեմ են, մենակ ես եմ քոուզածը քվյարկե։ Արա գերժան շուտ ասել, որ քվյարկության մոմենտ կա, ավտոբուսներով մի 100 հոգի մար, լցենք բերենք, ընկերջան։ Արագարակ ցեպնելով քվյարկե, նա ախպեր ջան։ Ժուլենին ասկստեք բրցնենք, ախպեր, իսկ մի ինչ ա ստացում, սրանք նենգաբար Մաշտոցին ասկծրին, ու սա խաղը բռացելը մեր դեմ։ Բայց չենք ենք ճվում։ Վարդան, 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 որ չի կարելի աղմկել։ Ինչ արա։ Եվ այսպես Վարդան ձեր պատասխանը։ Սենց ասեմ քեզ, քան որ Ժուլենը դուրս է դրե, իմ համար մնացել է միակ ճիշտ պատասխան։ Կամ Մաշտոց, կամ Լենին։ Վարդան, չեք կարող երկու պատասխան միաժամանակ տալ, ընդամենը մեկ պատասխան։ Այդ ցավը տանեմ, էսի չես ասում, ոնց որ ասես, ում ես ավելի շատ սիրում, մամայի թե պապայի տարա։ Պաշտի որ հավասար։ Հիմա ասեմ Մաշտոց Լենը կնեղան, ասեմ Լենին Մաշտոցը մի ուրիշ ձև կներմի։ Լավ, Վարդան, եթե չեք կողնորոշվում, ես նորից եմ ասում, ես պարզապես զարմանում եմ։ Կարող եք օգտվել մյուս ձեր վերջին օգնության հնարավորությունից։ Որնա։ Զանգ ընկերոջը։ Այդ լավն է, արա։ Զանգում ենք ընկերոջը, շատ լավ։ Զանգում ենք ում։ Խաչոյին Լոս Անջելոս։ Խաչոյին ուր։ Ա Լոս Անջելոս դուր։ Ա գնում ես Անգլիա։ Խաչը ցավը տանը վարթուն է Երևանից։ Ո՞նց է սախպեն ջան երեխի կոչ ցավը տանը։ Խաչոյին, դու խոսա մարա։ Արա Google-ով էլ ասես, սպասի տալիս է բանը, օրս է։ Դու կարողանում ես դուրս եկել։ Արա խաչ, ո՞նց է, այ կեղտոտ։
Լավ ախպեր ես։ Չո գիտես ինչ ոչ։ Փրճատը ո՞նց է։ Էն մոտ ու ծուր տալն էի։ Լավ ասիս։ Ես մեր այդ բիսը տամ։ Հա մերդեմ քեզ։ Այդ քրոսը ցավը տան է։ Լավ ախպեր ջան։ Բարի մեջ մնաս։ Լավ ախպեր ջան, լավ։ Մերսի ապե։ Բարթան, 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 դուրս եկեք, դուրս եկեք տան։ Վերջապեսան եմ նկարել մեկ։ Նունն են ո՞նց է, նունն են։ Հա՞։ Ինչ ասում։ Եվ այսպես Վարդան ձեր պատասխանը։ Հա՞, լավ է, ո՞նց է, նունն են։ Դուրս եկեք, դուրս եկեք։ Ինքը ստացի արա։ Ատախրանային կանչեք դուք դուրս։ Եվ այսպես Վարդան ձեր վերջնական պատասխանը ու ցանկալի կլինի սխալ լինի պատասխանը։ Ախպերը չեմ կարող, մենի կողմնորոշվեմ, ցավը տանեմ։ Կլինի մի հատ զանգենք։ Ոչ, չլինի Վարդան, մենք արդեն զանգել ենք։ Արանգեր ջան, արդեն սաման չենք զանգում, ստե այլ երկու աստանով կենք ու։ Դաժե սենց ասեմ զանգելը պետք է սա վազելով գնամ հարցնեմ գամ։ Վարդան չի կարելի դուրս գալ, սա նկարանում է, սա տաղավար է, սա ով է ուզում դարձնալ միլիոնատեր հեռուստա շոուն է։ Հիմա ինչ ենք անում։ Ու մենք զանգում։ Զանգում ենք Ունանին։ Բացառության կարգով Վարդան միա։ Ինչ գիտեմ ոստված ինչ։ Ունանը ձեր ընկերն է։ Հա, մեր ընկերն է Ունանը։ Այլո։ Ալո, բարև ձեզ, Ունան դուք եք։ Այլո։ Ունան ձեզ անհանգստացնում է, ով է ուզում դառնալ միլիոնատեր հեռուստա շոուից, Ավետ Բարսեղյանը։ Արանգեր ջան, սխալ է զանգում։ Իմ առջև նստած է ձեր ընկերը Վարդանը, Վարդանյանը։ Երբ Վարդանը մեզ ինչ ընկեր։ Ընկերը Հակոբյանն էր, մեր դասխիկը։ Դե չէ, Վարդանը մեր դասարանի ջահելներից ալ։ Պաբրոս էինք ղրգում, դասատույտակ կնոպկա էինք դնում, աղջկեքի մազերն էինք քաշում, ամեն աստծո համար դասարանով գնում էին կոշական մաշտոցի գերեզման ծաղիկ էինք դնում։ Արա էդ ինչ շոք էր այ ախպեր։ Ով ա։ Վարդան։ Արա Ունան ջան, Վարդանը ծավը տանեմ։ Արա Վարդան, դու մեկ դե բռնե բրեն կայֆալա բաթը կլնեմ։ Բարև ու ման։ Արագացրեք։ Ախպերս, չէ, լուրջ մոմենտ, այն շուտ մի հատ հարց կա, այդ հարցին որ լուրջում տանք, փող կլինենք, այդան կնստենք միտը կուտենք խմենք, հա։ Ինչ ալապ եմ։ Ախպերս, ուրեմն այն շուտ մի հատ թաղում ալը։ Արջուկն էլ հաչը մեր։ Համի ով ա։ Ա, ուստի ինչ որ տարբերակներ կալի։ Իխք։ Ամաշտոց։ Ամաշտոց։ Գլենին։ Գլենին։ Ոնց, Ժուլիենը չկա ապը։ Ընկեր ջան, կար, ես նունն էի, մարդը բռնեց հանեց։ Ոնց, նունն էի մարդը կողքդ, հա՞։ Հա, բայց դու նստած ես։ Իլասա Ունան ասում է, նուն են ո՞նց է, նուն են։ Ո՞նց էր մի հատ էլ ա բարևում էլի։ 30 վայրկյան Վարդան, 30 վայրկյան, ոչ ավելի։ Ախպերս, բամբի չասիր, ո՞վ ա։ Ախպերս, դու ես համարի տակ, ես ցավը տանի։ Այլ ի՞նչ ենք օբժին։ Ընկերս, պրոստը մի գլուխս մի շխարն ա։ Արի ես քեզ ես տոներից հետո զանգեմ, սա հարցը ու լադի տան։ Արջիկ ախպիջ։ Լավ ախպիջ։ Լավ ընկեր։ Լավ ընկեր։ Լավ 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 ախպիջ։ Լավ ախպիջ։ Վարդան, Վարդան! Եվ այսպես ձեր վերջնական պատասխանը։ Ու ցանկալի կլինի սխալ լինի պատասխանը։
Դե որ այտենց ուզում ես խալ պատասխանեմ, ամաշտոց։ Ոնց։ Այտենց։ Դա ձեր վերջնական պատասխանը։ Այն գրեթե մեր վերջնական պատասխանը։ Պատասխանն ընդունված է։ Եվ Վարդան Վարդանյանը արդեն անցնում է Ոնց անցնում, այնց Վարդանը անցնում, հա, անցնում գնում է Անգեր ջան, հա։ Այդ լավ բանը չես անում, հա, ոչ ես տաղ ուսա։ Դե, գիտեք ինչ կանեք, խաղականներ ուսումնասիրեք, նոր եկեք մասնակցեք։ Էս ինչ բան է։ Հարգելի հեռուստատեսողներ, ավարտվեց ով է ուզում դառնալ միլիոնատեր ռուսաշոուն, եւ ես նրա վարող Ավետ Բարսեղյանը չնայեմ կարծում որ մենք սա եթեր տանք ես։ Կներեք։ Ալո։ Հունաննապ։ Այո, Հունան։ Լավ է, ցաուտոն։ Լավ եմ, Հունան, շնորհակալություն։ Նունն է լավ, ցաուտոն։ Լավ է, Հունան, շնորհակալ եմ։ Մենք ոչմ մի օշական ենք ու ճշտել ենք ապը։ Ճիշտ պատասխանը մաշտոցն է։ Բայց ոչ թե ա մաշտոց, այլ մ մաշտոց։ Այդ ազնարության անունը Մեսրոֆան է։ Լավ ունան, շնորհակալ եմ։ Լավ, ստեսյուն։ Լավ, ընկերջան։ Լավ, ստեսյուն ունան ջան։ Եվ այսպես արդեն Լավ, ընկերջան։ Լավ, ընկերջան։ Լավ, ընկերջան։ Լավ, ընկերջան։